Հաճարիս մթարովիս թավջզոմարեմ դիպլոմատի ուրի կորպոսիս ծարմոմատ գելեպթան գացնովիտի խասիատի շեխվոդրեբի գամարթամ։ Թորնիկ էր իժված է ուկրայինի Սագարեո Սակմետես ամինստրո Սակոնսուլո դեպարտամետիս գեներալուր դիրեկտորս թուրքետիս էլչս դա Ազերբայջանիս ռեսպուբլիկիս գեներալուր կոնսուլուս չեխուտամ։ Թարուբիս թավջդոմարեմ դիպլոմատի ուրի կորպոսիս ծարմոմատ գելեպս ռեգիոնիս գանութարեպիս դա աճարաշի դագեգմիլի պրոյկտեպիս շեսախեպ Սակութարի խետվեպից արուտգինը շեսաբամսի ինպորմացիա ուծխեպիս պրես ծենտրմամոգված ուտամ